Մարտի 15-ը սպառողների իրավունքների պաշտպանության միջազգային օրն է։ 1962 թվականի մարտի 15-ին ԱՄՆ նախագահ Ջոն Քենեդին ընդունեց օրինագիծ սպառողների իրավունքների մասին, որով սահմանվեցին այդ իրավունքները՝ տեղեկացված լինելու, անվտանգության, ընտրության, լսելի լինելու, վնասի փոխհատուցման և սպառողական ոլորտում կրթություն ստանալու իրավունքները։ Ըստ էության, այս օրենքով սահմանվեց սպառող հասկացությունը, որը առանցքային դերակատարություն ունի այսօրվա արևմտյան քաղաքակրթության համար։ Քաղաքացու հումանիշը, չէ, մի դեպքում ընտրողն է, մի դեպքում հարկատուն է, մի դեպքում սպառողն է, տվյալ դեպքում։ Հիմա մենք սպառող ենք, թե չէ։ Մի կողմից սպառող բառն ընկալվում է որպես քաղաքացու հոմանիշ, սպառումը մեկնաբանվում է որպես տնտեսության և տեխնոլոգիաների զարգացման հիմք, նույնիսկ շոփինգ կոչվածին բուժական հատկություններ են վերագրվում։ Մյուս կողմից էլ անհագ սպառումը հանգեցնում է սպառողական հասարակության ձևավորմանը, որն ակնհայտ չարիք է։ Ժամանակակից զարգացած հասարակություններում արմատացած գեր սպառումը արատավոր պրակտիկա է, որ կատարվել և կատարվում է երրորդ աշխարհի աղքատ երկրների բնակչության հաշվին, ի վերջո հանգեցնելով մոլորակի պաշարների հյուծման և էկոլոգիական աղետների։ Հայաստանում իրավիճակն այլ է, մի տեսակ նախնադարյան խնդիրներով։ Տարածված տեսակետ է, որ վաճառողի ու գնորդի գործողությունը զուտ երկու կողմերի միջև իրականացվող բան է, առանց երրորդ անձանց մասնակցության։ Օրինակ, մինչև վերջերս շատ տարածված էր խանութների այն դրությունը, թե իբր իրենք վաճառված ապրանքը հետ չեն վերցնում, թեև դա օրենքով կարգավորվող հանգամանք է։ Նման խանութներում, որ դուք ասում եք, ցուցանակներ կան, որ գնված ապրանքը հետ չի վերադարձվում, այդ շատ թյուր կարծիք է, նման իրավունք ոչ մի վաճառակետում չունի, եթե առկա է գնման կտրոն է և ապրանքի հետ ինչ-որ կապված թերություններ կա, իրավունք չունի վաճառակետում հետ չվերցնեն ապրանքը։ Սպառող տնտեսվարող հարաբերությունների նման ընկալման հիմքում փոխադարձ տոտալ անվստահությունն է, որը դրսևորվում է սկզբունքորեն ամեն ինչում, որակից մինչև զեղչեր։ Ընդհանրապես օրենքով բարձացնում են գները, հետո զեղչ են հայտարարում ու թվում է, թե զեղչ է։ Նման իրավիճակի մեղավորը նախայն մտածողությունն է, որ ամենակարևորը արագ հարստացումն է, անկախ մեթոդներից ու ուղիներից, ինչը մեծ հաշվով էլի սպառողական հասարակության դրսևորում է։ Հետաքրքիր է, որ տնտեսվարող սպառող անտագոնիստական պայքար պետությունը մեծ մասամբ պատասխանատվությունը թողնում է սպառողների վրա, թեև հայտարարում է ընդհանուր անհրաժեշտ նորմերի մասին։ Մեր սպառողներին ցանկանում եմ անհանդուրժողականություն բոլոր այն հարցերի նկատմամբ, որոնք որ մեզ ուզում են։ Պետության պասիվ դիրքորոշումը սոցիալական որոշակի պայմանների դեպքում արդար չէ, քանի որ քաղաքացիների մի մասը ընտրություն կատարում է ոչ թե որակին, այլ գնին նայելով։ Մարդկանց ընդամթերքի ձեռքբերման հիմնական չափորոշիչը գինն է։ Այսինքն գինը էական նշանակություն ունի հենց սննդակարգի ձևավորման հարցում։ Սպառողների իրավունքների պաշտպանությունը համակարգ է, որում պետական և հասարակական կազմակերպությունների կողմից իրականացվող գործողությունները միտված են սպառողի և տնտեսվարող սուբյեկտի միջև իրավահարաբերությունների կարգավորմանը։ Այսօր մեր երկրում գործում է սպառողների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող ավելի քան մեկ տասնյակ հասարակական կազմակերպություններ, որոնց մի մասի դերակատարությունը թեև ուռճացված, բայց անուրանալի է։ Հասնանք նրան, որ արդեն այսօրվա դրությամբ 10-15% արտադրված հացի մակնշվում է։ Հասարակական կազմակերպությունների կողմից հնչում են նաև արմատական գնահատականներ, որոնք կարելի է ընկալել որպես քաղաքակրթության քննադատություն։ Ես շատ զայրացած եմ մեր գովազդների վրա, որ գրում են էկոլոգիապես մաքուր սննդամթեր։ Ընկերներ, այդպիսի հասկացություն այսպիսի պայմաններում չի կարող լինել, որպես մասնագետ եմ ասում, էկոլոգիապես մաքուր սննդամթեր կարող են ստանալ վակուումային պայմաններում։ Սպառողների իրավունքների պաշտպանությունը կարևոր է ոչ միայն ինքնին պաշտպանության տեսանկյունից, այլև ներհասարակական փոխվստահության համար։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։